Մայիսի 16-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Քրիստոսի խաղաղություն միջազգային կաթոլիկ կազմակերպության Ավստրիայի մասնաճյուղի գլխավոր քարտուղարության ներկայացուցիչներին և անդամներին։ Կազմակերպության քաղաքական ռեֆերենտ դոկտոր Ռիխարդ Հուսլը շնորհակալություն հայտնեց նորին Սրբությանը հանդիպման հնարավորության համար, ներկայացրեց Քրիստոսի խաղաղություն կազմակերպության առաքելությունն ու ներկայիս խաղաղարար գործունեությունը։ Դոկտոր Ռիխարդ Հուսլը տեղեկացրեց նաև կազմակերպության ջանքերով հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով Ինսբրուկ քաղաքում կազմակերպված հիշատակի արարողությունների մասին, որոնց մասնակցություն են բերել բազմաթիվ ավստրացիներ։ Այնուհետև Վեհապար Հայրապետն իր պատգամն ու օրհնությունը բերեց կաթոլիկ ուխտավորներին, մաղթելով, որ Հայաստան իրենց ուխտագնացության ընթացքում ներշնչվեն հայոց հոգևոր սրբություններով։ Նորին սրբությունը ողջունեց աշխարհում խաղաղության և արդարության հաստատման ուղված Քրիստոսի խաղաղություն կազմակերպության գործունեությունը, մասնավոր երախտագիտություն հայտնելով Ավստրիայում հայոց ցեղասպանության ճանաչման գործում կաթոլիկ կազմակերպության ունեցած կարևոր ներդրումի, ինչպես նաև հիշատակի արարողությունների կազմակերպման համար։ Ամենայն հայոց հայրապետն անդրադարձավ նաև հայ առաքելական և կաթոլիկ եկեղեցիների միջև ձևավորված ջերմ հարաբերություններին և գործակցությանը, դրա արտահայտություններից մեկը նկատելով նաև առաջիկա հունիս ամսին Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի այցը Հայաստան և Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Զրույցի ընթացքում նորին սրբությունը պատասխանեց ներկաների հարցերին, որոնք վերաբերում էին եկեղեցու կրթադաստիարակչական գործունեությանը, եկեղեցի պետություն հարաբերություններին, ընտանիքին վերաբերող եկեղեցական հայեցակարգային ընկալումներին։ Մասնավոր անդրադարձ կատարվեց նաև եկեղեցիների խաղաղարար գործունեությանը, խոսվեց Ղարաբաղյան հակամարտության սույն թվականի ապրիլին Լեռնային Ղարաբաղի սահմանի ողջ երկայնքով Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական գործողությունների, ինչպես նաև հոգևոր առաջնորդների կողմից խաղաղության հաստատման ուղված ջանքերի մասին։ Հանդիպման ավարտին հայոց հայրապետը Քրիստոսի խաղաղություն կազմակերպության անդամներին մաղթեց արգասաբեր գործունեություն, որպեսզի նաև նրանց ջանքերի շնորհիվ աշխարհում վերջ գտնեն անարդարությունը, բռնությունը և պատերազմի չարիքը։